Ողջույն։ Սափրվելու օրվա ցերեկը թրաշով ելույթ ունենալիս ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է. Պետական ինստիտուտները ուզեցել են սարքել իրենց ջեբի շները։ Սա հայտարարություն էր ուղված չգիտեմ ում, բայց ընդամենը վերջին 3 օրվա մեջ Փաշինյանը ինքը կրկին տրեյնինգ արեց, թե ինչպես են սարքում պետական ինստիտուտները ջեբի շուն։ Համաձայն օրենսդրության, կառավարության անդամներին, նախարարներին առաջարկում է վարչապետը, նշանակում է նախագահը, այսինքն ում ուզի Նիկոլ Փաշինյանը, նրան կարող է նշանակել նախարար, անգամ իր բարեկամներին, պատկերացրեք, այդպես էլ անում է։ Այն մարդը, ով ԽՑԲ-ն դրոշակ սարքած միտինգներ էր անում, ընդդիմադիր վախտերը, այսօր իր սանիկին նշանակել է տարածքային կառավարման նախարար։ Բայց դա նրան չի խանգարի, որ վաղը քննադատի նախկինում եղած ԽՑԲ համակարգը։ Դա ուրիշ թեմա է։ Բազմիցս անդրադարձել եմ ազգուտակով պաշտոնյա նշանակվելու ամոթալի երևույթին, բայց նոր խմբականակ է ավելացել, շուտով դարձյալ կանդրադառնամ։ Եվ այսպես, նախարարներին նշանակում է Նիկոլը, Չերես, Վահագն Խաչատուրյան, ազատումնել է նույն ճանապարով, բայց նորմալ երկրներում, նորմալ ղեկավարների դեպքում դա երբեք տեղի չի ունենում SMS-ով։ Ճիշտ է, օրենքում չկա նման արգելք, բայց դե ամոթա դա, առաջին հերթին այդ օգտագործված պաշտոնյաների համար, ում ասում ես գործ ընկեր, չէ՞ որ հոգոծառաները չեն, մարդ են, գործ են անում, վատ են անում, կամ չիր, խոսիր, բացատրու, հորդորի դիմում գրեն, ինչև է, եթե իրենք վատ չեն զգում, մեր ինչ գործ։ Բայց դրանք դեռ մի կողմ, կամ պաշտոններ, ու դրանք բավականին շատ են, որոնց չի կարող նշանակել ու ազատել վարչապետը։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության սահմանադրություն կա, որի 173-րդ հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը անկախ պետական մարմին է, որը երաշխավորում է դատարանների եւ դատավորների անկախությունը։ ԲԴԽ-ն, այսինքն այնտեղի խորհրդի անդամ դատավորները, իրենց կազմից են ընտրում, իրենց միջից, իրենց խորհրդի նախագահին, իսկ իրենք իրենց հերթին դատավորների ընդհանուր ժողովի եւ ազգային ժողովի կողմից ընտրված անդամներն են։ Այսինքն, երբ Կարեն Անդրեասյանը շնորհակալություն է հայտում Նիկոլին, որ իրեն վստահել է ԲԴԽ նախագահի պաշտոնը, դրանով Կարեն Անդրեասյանն ասում է, որ Նիկոլը խախտել է օրենքը, կամ ԲԴԽ-ն ու առնվազն այդ խորհրդի նախագահը Նիկոլի աշխատող է իրեն զգացել եւ զգում։ Դատական օրենսգրքի 87-րդ հոդվացի 2-րդ մասի համաձայն ԲԴԽ նախագահի լիազորությունները դադարում են նրա հրաժարականի դեպքում կամ իր պարտականությունները չկատարելու դեպքում խորհրդի անդամների ընդհանուր թվի ձայների առնվազն 2/3-ով ընդունված որոշմամբ։ Ոչ սահմանադրության մեջ, ոչ դատական օրենսգրքում ու այլ օրենքներում մի բառ անգամ չկա գրած, որ վարչապետը կարող է ԲԴԽ նախագահին հորդորել, խնդրել, այլ չեմ ասում, SMS ուղարկել, նայել հլու հնազանդ վայր դնի լիազորությունները, չմոռանալով շնորհակալություն հայտնել։ Ավելին, եթե վարչապետը իրեն նման բան է թույլ տալիս, դա կարծեմ ինքնիրավչություն է կոչվում, դա լիազորությունների կոպիտ չարաշահում է և պատժվում է որպես քրեական հանցագործություն։ Այս դեպքում էլ Նիկոլ Փաշինյանն ապացուցեց, որ իրոք որ չկա դատավոր, որ իր ասածը չանի։ Դե ով էլ չեր արել, հենա Անդրեասյանն էլ դրա համար էր, որ հանել տար համակարգից։ Անցնեմ առաջ։ Այս թեմայով ավելի հիմնավոր կարող են պարզաբանումներ տալ մեր երկրի ազնիվ իրավաբանները, վստահ եմ կխոսեն։ Ազգային ժողովը, եթե հիշում եք, նույնպես անկախ մարմին է։ Խորհրդարանական երկրում ազգային ժողովը կարողանում է աշխատանքից ազատել վարչապետին անվստահություն, իմպիչմենթ հայտարարելով։ ԿՊԱԿ-ն պատգամավորները Նիկոլին իմպիչմենթ չհայտնեցին, խոստացած ծրագրերը, պլանները պրավալ տալու, երկիրը աղետի հասցնելու համար։ Հիմա ինքն է հայտնում ԿՊԱԿ-ներին։ Պատգամավոր Նարեկ Զեյնալյանը մանդատը վայր է դնում ու ասում է, դա իր նախաձեռնությունն է։ Իհարկե ճիշտ չի ասում, որովհետև մամուլը իր նախաձեռնությունից դեռ 3 օր առաջ էր գրել, որ Նիկոլը նրա հրաժարականն է պահանջել։ Որ իրեն հարցնես, կասի՝ մի փայլուն պատգամավոր էր։ Բայց այդ դեպքում ինչու ես վայր դնում մանդատդ։ Այդա չի ասի, որովհետև պարտադրել է, վարչապետն է պարտադրել, իսկ ինքը այդքան չկա, որ դիմադրի։
Դժվար է ասել, ազգային ժողովի հեղինակությունը ավելի շատ ընկավ Ալենի թքելու պատճառով, թե Նիկոլի պատգամավորին հրաժարական պարտադրելով, որովհետև 100 հատ էլ Նիկոլ գա, իրավունք չունի պատգամավորին պարտադրել հրաժարականի դիմում։ Բայց այդ տեղի ունենում մի երկրում, որտեղ ազգային ժողովը պատգամավորները Նիկոլի ուսապարկերն են, որոնք այդ գործին են բացառապես Նիկոլի շնորհիվ, այդպես են իրենց զգում, այդպես է ինքը վերաբերում նրանց։ Բայց օրենքն ու սահմանադրությունը կարծես դեռ չեն չեղարկվել։ Օրենքը որևէ պատգամավորի պարտադրելու, ստիպելու դեպքում էլ առավել ևս իշխանության մյուս ճյուղի ղեկավարի կողմից սահմանում է պատիժ, քրեական հետապնդում։ Սիրելի իրավաբաններ, խնդրում եմ ուղեք, թե սխալվում եմ, բայց վստահ եմ, չեմ սխալվում։ Հիմա սա, տեսեք, համաձայն հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի 18-րդ հոդվածի, Կոմիտեի նախագահի թեկնածուին ընտրում է մրցութային խորհուրդը, որը ձևավորվում է կառավարության, ազգային ժողովի խորհրդի, բարձագույն դատական խորհրդի, գլխավոր դատախազի, մարդու իրավունքների պաշտպանի նշանակած մեկական թեկնածուներից և քաղաքացիական հասարակության երկու ներկայացուցչից։ Կառավարությունը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի է նշանակում խորհրդի կողմից թեկնածուներին ներկայացնելուց հետո 10-օրյա ժամկետում։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի լիազորությունները վաղաժամկետ դադարեցվում են երբ լրացել է պաշտոնը զբաղեցնելու առավելագույն տարիքը, կորցրել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, դատարանի օրենքի ուժ ստացած, օրինական ուժի մեջ մտած վճռի հիման վրա ճանաչվել է անգործունակ, անհայտ բացակայող կամ մահացած, հրաժարական է ներկայացրել կառավարությանը, պաշտոնավարման ընթացքում ձեռք է բերել հիվանդություն կամ ֆիզիկական արատ, որը խոչընդոտում է պաշտոնյական պարտականությունների կատարումը, նա խախտել է քաղաքական գործունեությամբ զբաղվելու արգելքը և մի քանի նման պահանջներ։ Եթե սրանք չկան, ուրեմն 6 տարի պետք է պաշտոնավարի, որևէ տողում չկա գրած, որ կարող է վարչապետը հորդորել պաշտոնից հրաժարական տալ, դա էլ վստահ եմ լիազորության չարաշահում է, պատժվում է, արգելվում է օրենքով, ու քանի որ տվյալ դեպքում Սասուն Խաչատրյանը չի բողոքել ու խելոք-խելոք հրաժարական է գրել ու նստած սպասում է իր ճակատագրի զարգացմանը, նշանակում է այնքան սերտ կապի մեջ է եղել գործադիրի ղեկավարի հետ, այսինքն նվիրված, որ ոչ միայն հրաժարականի հորդորին է հետևել, այլ գուցեև ամենայն հավանականությամբ կատարել է նրա բոլոր հրահանգները, այսինքն կոռումպացված կապի մեջ է եղել, կամ վարչապետը բաներ գիտի նրա մասին, օրինակ տարատեսակ կոռուպցիոն գործարքների մասին, որ ձենը կտրել, արել է ինչ ասում է։ Հետևաբար, եթե այս հրաժարականներին չեն հետևում քրեական գործեր, ուրեմն վարչապետի հետ միասին կամ իմացությամբ են եղել այդ գործարքները, այսինքն այն առաջինն է քաղաքական կոռուպցիայի դասական օրինակ։ Ու խնդրեմ չասեք, էլի գույներս պայծառացնում, դե հրաժարական է տվել կամ ակնհայտ ինչ-որ արատ է ի հայտ եկել, որովհետև ձեզ կշտապի հիասթափեցնել Նիկոլ Փաշինյանը հայտարարելով, մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների խնդրել եմ թողնել իրենց զբաղեցրած պաշտոնները։ Երբ վարչապետն ասում է, որ իր առաջարկով կամ հորդորով այս մարդիկ հրաժարական են տվել, սրանով նա հայտարարում է, որ հենց ինքը հանցագործություն է արել։ Էլի ասեմ, այս պաշտոնյաները, վստահ եմ, անգիր գիտեն իրենց նշանակման ու ազատման վերաբերյալ օնեսդրությունը, գիտեն Նիկոլի արածը օրինական չէ, այդ դեպքում ինչու ձայն չեն հանել։ Էլի ասեմ, եթե Նիկոլը խնդրում է, որ դիմումները գրեք, դուք էլ գրում եք խելոք-խելոք, ուրեմն ուզեիք, չուզեիք, պետք է անեիք, որովհետև ոչ միայն թիմային, այլ խորը կոռուպցիոն կապի մեջ եք։ Պարզ է, զանգել, բան է խնդրել, պահանջել, արել եք, կարող եք կաշարքեք վերցել ու ինքը տեղյակ է, դիմացները դրել է, կարող է ձեր բարեկամները տենդերները շահել պետական օրենքի խախտումով, ձեզ էլ փայ են տալիս, կարող է ազգուտակին տեղավորել եք աշխատանքի, ինչը շատ ընդունված է, փող են առնում, ատկատ են տալիս, ցանկացած պարագայում սա կոռուպցիայի բարձրագույն քաղաքական ձևն է, կոռուպցիան բարձրագույն իշխանության մեջ հենց սա է, բայց ես թվում է իրար ճամպրուկներով փողեր են միայն տալիս։ Կոռուպցիայի պոչը կպցրել եք նախկինին,
դուք եք ափաշքարա խրված դրա մեջ։ Էլ չեմ ասում քաղաքական շահի իշխանությունը պահելու, վերարտադրվելու ու այ այսպես չարաշահելու շարժառիթը, որը կարծես աքսիոմ է։ Տեսեք ինչ է ստացվում։ Բարձրաձայն մտածենք միասին։ Եթե Նիկոլ Փաշինյանը անկախ մարմինների ղեկավարի ու ներկայացուցիչների է հրամայում աշխատանքից դուրս գալ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը այդ մարդկանց նաև իր այլ որոշումներն է թելադրում, չէ՞։ Եթե Կարեն Անդրեասյանին SMS է գրում, թե պաշտոնիցդ հրաժարվիր վաղ առավոտ, նա էլ այդ SMS-ի հիմքով հրաժարական է տալիս, ուրեմն Նիկոլ Փաշինյանը կարող է SMS գրել, որ Կարեն Անդրեասյանը ընկնի մեր երկրում լավագույն դատավորների համբավ ունեցողների հետևից ու հանել տա գործից։ Ինչու ոչ։ Չէ՞ որ այդ ազնիվ դատավորները կայացնում էին արդարացնող վճիռներ, որոնք իր սրտով չէին, վտանգ էին իր իշխանությանը։ Էհենակասի լիազորություններից կզրկի իր նկարով ոգեշնչող Կարենին։ Եթե ակակոռուպցիոն կոմիտեի նախագահին ասում ես՝ «Պաշտոնիցդ հեռացիր, հենց վաղը», ու նա էլ խելոք-խելոք անում է, ուրեմն նաև կարող է ակակոռուպցիոնի նախագահին ասել, որ ձեր կպականների կոռուպցիոն դեպքերը չտեսնելու տա, իսկ ումը ուզում է տեսնի եւ ընդհացք տա։ Դրա համար էլ կպականները հարստանում են շատ արագ, տներ են ձեռք բերում, բայց ակակոռուպցիոնի նախագահն էլ բանի տեղ չի դնում։ Իհարկե ինքն էլ իր հերթին է տներ ձեռք բերում, ով ոնց կարողանում օգտվում է, քանի շեֆը վրան չի ջղայնացել։ Լավ, իսկ ինչ կլիներ, եթե հրաժարական չտային այս մարդիկ։ Նիկոլին ճանաչելով, վստահաբար կսկսեին քրեական հետապնդումները։ Ու հենց այդ վախն է ու կոռուպցիոն կապն է, որ նրանց ստիպում է կատարել Նիկոլի հրահանգները։ Քեզ բերել եմ, թողել եմ դառնաս տանտեր, փողատեր, արա ինչ ուզում եմ, հետո էլ երբ ուզենամ զողտալ, խելոք-խելոք կգնաս։ Թե չէ Սասուն Խաչատրյանն իր այդ մասնագիտական որակով ամենավառ երազում անգամ չէր հայտնվի այն աթոռներին, որոնք խայտառակեց։ Եթե այդ կարուսները լինեին անկախ, իրենց նման հակաօրինական առաջարկ լիներ, այդ SMS-ը սքրինշոտ կանեին, կուղարկեին իրենց գործընկեր Աբազյանին, Վարդապետյանին ու կհարուցներ քրեական գործ։ Նիկոլին անմիջապես կձերբակալեին, պարտադիր կկալանավորեին, մեղադրանք կառաջադրեին։ Երկու օր առաջ կարդացինք, պարեկներին առաջարկել են կաշառք, որի համար ձերբակալվել են։ Հիմա Նիկոլը կոռուպցիոն գործարք է առաջարկում, սրանք խելոք անում են, իսկ նրանք էլ, որոնք պետք է մի հատ արագ հասկանային էս ինչ եղավ, այդ ինչ SMS-ներ էին, նրանք էլ իրենց հերթի սուսուփուս նստած են, հանկարծ մի SMS էլ իրենց չգա։ Կարճ ասած, սա օրենք չէ, ինստիտուտ չէ, սա պետություն էլ չէ։ Ինչքան էլ ուզում եք բարձր գոռացեք, պետություն ու ինստիտուտ լիներ երկրում, տեղի կունենար ոչ թե այն, ինչ տեղի է ունենում, այլ այն, ինչ նկարագրեցի վայրկյաններ առաջ։ Իսկ խեղճ քաղաքացին, ինչ որ մարդկանց փող է վճարում, աշխատավարձ, հավելավճար, պարգևավճար, նրանք իրար հաջորդելով աշխատում են, հարստանում են, երկրի հերն անիծում են, կալանավորում են, ում ուզում են, հողեր են հանձնում, տղերքին են զոհ տալիս, հետո մի օր գլխավոր ձախողակը ասում է, չէ, այս անգամ էլ չստացվեց, սկսենք նորից, ու հրապարակ են ետում քաղաքական մասնագիտական առումով միջակցությունների նոր խմբականակ, ու էլի երկրի ու մեր հաշվին էքսպերիմենտներ է անում, իշա թշնամու։